կար սցենար եւ այդ նախարարները պարիտատան հետ միասին ժրաջանորեն գերազանց իրանց ֆունկցիաները կատարում են, նշանակում է սցենարն ասխալ։ Իսկ եթե չեն կատարում, այդ ոչ պատասխանատու գերատեսչությունների ղեկավարները պետք է պատասխանության ենթարկեն շատ արագ, կամ մեկը կամ մյուսը, երրորդ տարբերակ չկա։ Սա է մեր ասած։ Այո, այո, նոր ես դրա մասին եմ ասում, որտեղ ոնց կարանք մենք անտարբեր մնանք, էլ եմ կրկնում, այս ամեն ինչը բոլորիս դռները միգուցե ասնելու է։ Մենք պետք է պատրաստ լինենք, պետք որոշակի վիճակում պետք է լինենք, այլևս խիստ սառնասիրտ ինչ որ անհնար է մնալը։ Մենք պետք է կարողանանք ճիշտ արդյունավետ, ոչինչ թողնի քիչ էմոցիոնալ լինի, բայց արձագանք է այս ամեն ինչին։ Կառավարումը, մենեջմենտը հակաճգնաժամային ցույց է տալիս, որ խիստ անբավարար է։ Էլ ոնց ասենք։ Ես չգիտեմ, դա պետք է վերելուցություն կատարի, դա կառավարության ղեկավարը տինայի, ես ասեցի, եթե իրանք սցենար ունեին, այդ սցենարը երկու սցենար է, մեկը առողջապահական անվտանգության, մեկը սոցիալ-տնտեսական։ Այս սցենարը իրականացնել համա ով ինչ չի արել պատասխանություն, իսկ եթե արել է գերազանց, ուրեմն սցենարը ճիշտ չի։ Հիմա բարձր քաղաքացիները ոչ։ Հիմա դա ցուկնի այս փուլում։ Շատ ներողություն, աշխարհում Վիետնամում, Վրաստանում, Սլովենիայում, Չեռնագորիայում, Չեխիայում չկան քաղաքացիներ։ Բայց ո՞նց քաղաքացիներ։ Մեր քաղաքացուն, որ ասել ենք ամրագոտիները գցեք, չեն գցել։ Հիմա որ ասենք դիմակ դրեք, չեն դնում։ Կարող է ինչ-որ, բայց պետքա այդ կոշտ միջոցառումները մի ավելի շուտ արվեր։